Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Լրագրողը գիտեք ոնց ենք այդ պահին աշխատել։ Այդ մի հատ փոքր հեռուստատեսյալ լուրերի պատասխանատու է մեղել, որ օրերով տուն չեն գնացել։ Լավ, ես իմ վրա եմ վերցնում, առաջի բանը Նիկոլն ինչ անում, բանաստեղծություն է դնում իր Facebook-յան էջում։ Նայեք, լուրջ եմ ասում, այսինքն բոլոր մնացած քննադատությունները մի կողմ դնենք, ամեն մեկս պատկերացնենք, այդ պահին դու վարչապետի աթոռին ես նստած, դու լսում ես, որ պատերազմ է, լայն մասշտաբ, դու լսում ես Ստեփանակերտը գնդակոծվում է, Արցախը գնդակոծվում է, մեկ էլ ասում ես Facebook-ում մի հատ իմ բանաստեղծությունը նորից դնեմ։ Նայեք, ես մի ուրիշ օրինակ ասեմ, սահմանափակվեմ, երկու ժամ անցել, Արցախյան մի հատ կայք կա, վիդեո դրեց Ստեփանակերտով տանկերի տեղաշարժը։ Եկեք, Նիկոլ Փաշինյան ափալ-թափալ իր Facebook-յան էջում տանկերի տեղաշարժի վիդեոյա դնում։ Հիմա լավ ասեմ, զանգել եմ Արթուրին, ասում է, տանասունին ասա, թող հանի վիդեոն, չի կարելի զորքերի տեղաշարժի վիդեո դնել, ջնջեցին, հանեցին։ Այդքանով սահմանափակվենք, թե ոնց է իշխանությունը։